Պարոն Աբրահամյան երեք կարևորները հաստատեց, որ Հայաստանը պետք է փոխի սահմանադրությունը լուծարի կարգավորումը, հաղորդակ հաստատում ստորագրումը եւ քննարկա Հայաստանի դաշնան։ Սա ինչ է նշանակում, որ ավելի է կոստացնում հռետորաբանությունը հաշվառակետում նաև ամենօր մեր պաշտպանության նախարարությունը եւ Հայաստանի զորամասերը կրակել են։ Ինչ է։ Ես կարծում եմ, որ սա առաջին հերթին վերահաստատում էր Ադրբեջանի այն դիրքորոշմամբ, որը փոխանցել էր եւ տարբեր հարթություններով հնչեցվել էր ուղղված Հայաստանի եւ նաեւ միջազգային լսարանին։ Ես ուզում եմ նաեւ հիշեցնել մեկ այլ վտանգավոր հանգամանք, որը մեկ շաբաթ առաջ հնչեցել էր Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարությունով ներկայացուցիչը, հայտարարելով, որ Ադրբեջանը պատրաստ չէ հավերժ կամ երկար սպասել Հայաստանի որոշմանը։ Հայաստանի որոշման տակ բնականաբար նրանք ոչ թե նկատի ունեն ստորագրությունը, որին այսօր էլ Հայաստանի իշխանությունները պատրաստ են, այլ այն նախապայմանները, որոնք իջեցրել են Հայաստանի գլխին։ Դա վերաբերում է ԵԱՀԿ Մինսկի խմբի այդ ֆորմատի լուծարմանը եւ վերաբերում է Հայաստանի սահմանադրությունում իրականացվող փոփոխություններին։ Այստեղ կա մեկ այլ առանձնահատկություն, տեսեք, Հայաստանի իշխանությունները իրենց հայտարարություններով հաստատել են, որ իրենք որևէ խնդիր չունեն այդ սահմանադրությունը փոխելու, հատկապես բոլոր այն դրույթների կամ հղումների, որոնք վերաբերում է Արցախին, որովհետև այն իշխանությունը, որը հայտարարում է, որ Արցախը համարում է Ադրբեջան, այն իշխանությունը, որը ունի ոչ սկզբունքային մոտեցում ներքինից արտաքին քաղաքական հարցերի հետ, այն իշխանությունը, որը տարիներ շարունակ կատարել է ադրբեջանական նախապայմանները, բնականաբար որևէ խնդիր չունի փոխելու սահմանադրությունը, եւ ես կարծում եմ, որ դա լավ հասկանում են նաեւ Ադրբեջանում, այլ է խնդիրը, որ ադրբեջանցիները փորձում են նաեւ ժամանակ ցկցկել Հայաստանի վզին փաթաթելով նոր նախապայմաններ, որովհետև եթե այս պահին այդ երկուսի մասին է առաջնային ձևով ներկայացվում, ապա զուգահեռ չմոռանանք, որ ռեգիոնալ ապաշրջափակման թեման պայմանագրից առանձնացված էր եւ օրինակ այդ թեման, որ Ադրբեջանը ներկայացնում է որպես միջանցքի խնդիր, դա եւս Ադրբեջանը օգտագործում է Հայաստանի նկատմամբ ոչ միայն ճնշումների, այլ հետագայում ինչ-որ փուլում դա կարող է դարձնել ճակերտավոր լեգիտիմ հիմք Հայաստանի դեմ հնարավոր ռազմական գործողությունների ծավալման մասին, հատկապես որ դրա մասին չի էլ թաքցնում։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ ադրբեջանցիները խոսում են Հայաստանի ապա ռազմականացման մասին, ադրբեջանցիները խոսում են այսպես կոչված փախստականների վերադարձի մասին, ընդ որում այնպիսի թվեր են հրապարակում, որոնք որևէ ձևով կապ չեն ունեցել իրականության հետ, խոսքը միջև Հայաստանի անկախությունը սովետական ժամանակաշրջանում Հայաստանում ապրած ադրբեջանցիների մասին է, որի թիվը ներկայացվում է 300,000, որը ակնհայտորեն չի համապատասխանում իրականությանը։ Իհարկե այս համատեքստում ադրբեջանցիները մոռանում են բոլոր այն հայերի մասին, որոնք միջև նորանկախ հանրապետության հռչակումները եւ Հայաստանի եւ Ադրբեջանի ապրել են ադրբեջանական տարբեր քաղաքներում։ Իմիջիալոց դրանք այն հայերն են կամ այն հայերի սերունդն են, որոնք բավականին մեծ ներդրում են ունեցել եւ մշակութային եւ քաղաքական եւ տնտեսական կյանքում, դա այն ժամանակահատվածն է եղել, երբ որ նույնիսկ Ադրբեջանում ապրող մարդիկ, այն մարդիկ, ովքեր այսօր Հայաստանին օկուպանտ կամ ագրեսոր են համարում, նրանք նույնիսկ չեն էլ հասկանում, թե իրանք էթնիկական առումով ինչ են ներկայացնում, եւ այս պարագայում այստեղ խնդրահարության հանգամանքը, որ Հայաստանի իշխանությունը ինքը ոչ միայն դիվանագիտական քաղաքական, այլ նաև տեղեկատվական դաշտում տանուլ է տալում պայքարը, որովհետև նրա լռությունը, նրա կաշկանդվածությունը ըստ էության ոչ միայն համաձայնություն է ադրբեջանական շատ վտանգավոր թեզերի, այլ նաև այդտեղ իր համար խնդիր է ստեղծում, որովհետև միջազգային հանրության մեջ աստիճանաբար սկսում է ընկալումները ձևավորվել ադրբեջանական թեզերի եւ ադրբեջանական այդ սպառնալիքների համատեքստում։ Համապարփակ ես միջազգային հատվածին հասնեմ, դուք գրառում եք արել Իրանի հետ կապված եւ այն ճնշումները, որ ավելացել են, շատ մեծ վտանգներ, թե տնտեսական ճնշումները, թե ռազմական Հայաստանի համար։ Հարց առաջին, ինչ պիտի Հայաստանն անի լուր նայի հետևից ինչ-որ քայլեր կարող են այս իրավիճակում անել եւ երկրորդը, արդյոք Ալիևի այս հռետորաբանության ուժեղացումը եւ Իրանի վրա ճնշումների ակտիվությունը ինչ-որ փոփ կապակցված է։ Նախ պետք է արձանագրենք, որ երբ խոսում ենք Հայաստան պետության որևէ քայլի իրագործման մասին, պետք է հաշվի առնենք այն հանգամանքը, որ
6-7 տարի է Հայաստանում մի ուժ է իշխանության, որը որևէ իրավիճակին համարժեք քայլ չի գործադրել։ Դա վերաբերի ուղիղ Հայաստանին վերաբերող հարցերին, դա վերաբերի մեր հարևանությամբ կամ մեր արտաքին միջավայրում տեղի ունեցող տարբեր իրադարձություններին, Հայաստանի իշխանությունը որևէ գործուն միջոց, որևէ արդյունավետ գործիք, որևէ համարժեքություն ապահովող քայլ չի իրականացրել։ Եվ այս փուլում կարծել, թե Հայաստանի իշխանությունը կարող է կամ ինչ-որ հուշումների պարագայում կարող է այստեղ գործել իրավիճակին համահունչ, բնականաբար տրամաբանական չի լինել։ Կապի մասին։ Բնականաբար ադրբեջանական կողմը փորձում է օգտվել տարբեր զարգացումներից, երբ որ ինչ-որ երկիր նպատակ ունի մեկ այլ երկրի նկատմամբ ագրեսիայի ինչ-որ դրսևորում ունենալ, դա կլինի սադրանքի ձևով, դա կլինի լոկալ գործողությունների ձևով, դա կլինի լայնամասշտաբ ռազմական գործողությունների միջոցով, հաշվարկումը մեծ թվով քայլեր, որոնցից մեկը միջազգային իրադրությունն է, տարածաշրջանային իրավիճակը, այսինքն յուրաքանչյուր երկրի համար բացի ռազմական, տնտեսական, քաղաքական, քարոզչական իր սեփական պոտենցիալից եւ դիմացինի հնարավորություններից կամ դրա համեմատությունից, նաեւ յուրաքանչյուրը փորձում է հասկանալ իր հնարավոր գործողությունները, ինչ հետևանք կարող են առաջացնել իր համար։ Երբ որ Ադրբեջանը հասկանա, քննարկի, ես համոզված եմ, որ Ադրբեջանը հատկապես Թուրքիայի միջամտությամբ նաև տարբեր դերակատարների հետ այդպիսի զրույցներ կարող է ունենալ։ Երբ որ հասկանա, որ իր ագրեսիան պայմանական միջանցքի բացման տեսանկյունից կամ կոնկրետ Հայաստանի Հանրապետության տարածքների նկատմամբ հերթական օկուպացիայի վերաբերյալ լինելու է ոչ այդքան բարձր կամ լինելու է միայն հայտարարությունների, հորդորների համատեքստում, ապա Ադրբեջանը դա որպես իր համար շահավետ գործոնք օգտագործի եւ այդ գործողություններին կգնա։ Ընդ որում շատ ժամանակ խոսվում է ուղղությունների մասին, որոնք առաջին հայացքից կարող են քննարկելի չթվալ, բայց Ադրբեջանը կարծում եմ, որ իր զինանոցը, իր հնարավորությունները եւ նաեւ տարածքային հավակնությունները դիտարկում է շատ ավելի լայն կոնտեքստում եւ իհարկե Իրանի շուրջ զարգացող իրադարձությունները իր համար որոշակի պայմանների արկայության դեպքում կարող են նպաստավոր դաշտ ձևավորել Հայաստանի դեմ որևէ տիպի ագրեսիայի իրականացման